Բարև ձեզ, ես Արտաշեսն եմ, իմ հետ իմ եղբայր Դավիթն է։ Մենք պատրաստում ենք զատիկին։ Դրա համար առաջին հերթին պետք է ածիկը ցանենք։ Ինչպես եք ցանելու։ Պետք է առաջինը բամբակը լցնենք։ Դու արդեն պատրաստվել ես, դա։ Պատրաստվել է։ Ես չեմ ուզում շաղանեմ, դրա համար եմ սպանից պատրաստել։ Իսկ ինչ գիտեք զատիկի մասին։ Գիտենք, որ մենք պետք է մամային պտենք։ Զատիկի մասին ես գիտեմ, որ ինքը Քրիստոսի հարություն առնելու առթիվ է։ Հարության տոնն է։ Հարության տոնն է։ Իսկ էս ինչի համար եք անում։ Որ բան անենք, հետո մեջը ձու ենք դնելու, վերցնելու ենք ձուը ու բան անենք։ Խաղանք ձուի ջարդոցի, սենց ասեմ։ Դավ արդեն անում ես։ Լցրա, լցրա, լցրա։ Հերիք ա, հերիք ա։ Տեսնենք ում ցանածն ա ավելի լավ աճելու։ Իմը իհարկե։ Դավիթ թող ասի։ Հիմա ցորեն կցանենք, Ահա։ կլցնենք։ Հավասար պետք ա ցանես, Դավ։ Հերիք ա։ Մի քիչ էլ։ Ծերերը։ Դավը թող ասի։ Քանի որ ուշ ենք ցանել, Հուսանք կաճի։ Մինչև զատիկ։ Այո։ Всё, գնացինք հետևելու ընթացքին։